Բարև ձեզ, ես Մոնիկա Ասրյանն եմ, հոգեբան փորձագետ Հայաստանից։ Ես աշխատում եմ հատուկ կարիքով երեխաների և նրանց ընտանիքի անդամների հետ։ Ինձ համար առաջնորդությունը կապված է ներառականության հետ։ Մենք չենք կարող խոսել համընդհանուր ներառականության առաջընթացի մասին, քանի դեռ չենք վերացրել համակարգային խոչընդոտները։ Որպես առաջնորդ, իմ գլխավոր պարտականությունն է բարձրացնել հանրային լայն իրազեկումը, որպեսզի հասնենք համընդհանուր ներառման։ Մեր տարածաշրջանում հիմնական մարտահրավերը իրազեկության պակասն է, ինչը խթանում է ԿԶՆ 4-ը՝ որակյալ կրթություն հատուկ կարիքով երեխաների համար։ Ես և որդիս ներկայումս մշակում ենք նորարարական կայք, որը կծառայի որպես խորհրդատվական հարթակ։ Այն ապահովելու է ծնողներին հոգեբանական աջակցությամբ և գործնական խորհրդատվությամբ, մեծացնելով և որակյալ տեղեկատվություն դարձնելով հասանելի բոլորի համար։ Աշխարհի առաջնորդների ֆորումում 2026 թվականի իմ նպատակն է ոչ միայն սովորել, այլև նպաստել ներկայիս մեր փորձը թվային ներառականության ոլորտում և հաստատել գլոբալ համագործակցություն, որպեսզի մեր առաջնորդության և իրազեկման մոդելը դառնա օրինակ մեր տարածաշրջանի համար։